Ադրբեջանի դեմ հրատապ միջոցներ կիրառելու Հայաստանի պահանջի հարցով լսումները ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում տեղի կունենան հոկտեմբերի 14-15-ին։ Ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի խախտման հիմքով ՄԱԿ-ի գլխավոր դատական մարմնում Ադրբեջանի դեմ Հայաստանի ներկայացրած գանգատում խնդրում է դատարանին Ադրբեջանի դեմ կիրառել մի շարք հրատապ միջոցներ, այդ թվում ռազմագերիների և պահվող քաղաքացիական անձանց վերադարձը, ռազմավարի պուրակի փակումը։ Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի խոսքով հրատապ միջոցի քննության փուլին հաջորդելու է բուն հայցի քննության փուլը, որը կարող է տևել տարիներ, սակայն ակնկալվում է, որ հրատապ միջոցներ կիրառելու հարցով դատարանը որոշում կկայացնի 1-ից 1.5 ամսում։ Հայկական կողմը պետք է դիտարկի և հասկանա 3+3 բանակցային ձևաչափի հնարավորությունները։ Ազգային ժողովում ճեպազրույցում ասել է քաղաքացիական պայմանագիր խորհրդարանական խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը, պատասխանելով Հայաստանին այդ ձևաչափի պարտադրման հնարավորության մասին հարցին. «Մենք հիմա գտնվում ենք վերլուծության փուլում, ընդ որում արժե հիշեցնել, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից արդեն հայտարարել է այն մասին, որ անհրաժեշտ է սկզբի համար ձևավորել այդ ձևաչափի մասին ավելի լավ պատկերացում, հասկանալ, թե ինչի մասին է խոսքը, ինչ նպատակներ են հետապնդվում, ինչ կողմեր են ներգրաված, ինչ շահեր են հետապնդվելու և միայն դրանից հետո արդեն ձևավորել սեփական պատկերացում», վերոնշյալ ձևաչափի մասին նշել է պատգամավորը։ Ադրբեջանի և Հայաստանի առաջնորդների միջև ակտիվ հաղորդակցություն է իրականացվում Վրաստանի վարչապետի միջնորդությամբ։ Այդ մասին հայտարարել է Վրաստանի արտգործնախարար Դավիթ Զալկալյանին։ Այսօր 30 տարվա ընթացքում առաջին անգամ Վրաստանն արդեն կարևոր դեր և գործառույթներ է իրականացնում։ Ինչպես ձեզ հայտնի է, վարչապետի ուղիղ նախաձեռնությամբ և միջնորդությամբ Ադրբեջանի և Հայաստանի միջև ակտիվ հաղորդակցություն է անցկացվում, ասել է նախարարը Վրաստանի հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ «Մենք հավակնություններ չունենք, որպեսզի մեր պլատֆորմի շրջանակներում քննարկենք ԵՀԿ Միսկի խմբի ձևաչափով հանդիպումներում արձարծվող հարցերը»։ Խոսքը զուտ ենթակառուցվածքային հարցերի, տնտեսական, տրանսպորտային նախագծերի մասին է, ասել է Զալկալյանին։ Ադրբեջանի և Հայաստանի միջև համագործակցություն հնարավոր է հաստատել միայն նոր միջնորդության և ակտիվ դիվանագիտության օգնությամբ։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ Ուկրաինայում այդ մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ 1990-ականների սկզբին մենք երևի ավելի լավ ենք պատրաստ պատերազմին և հաղթեցինք»։ Ռոմում հայ համայնքի հետ հանդիպանը հայտարարել է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը։ Նրա խոսքով ցավոք, այդ հաղթանակը չվերածեցինք կայուն խաղաղության և եղավ երկրորդ պատերազմը։ Ադրբեջանն օգտագործելով իր հնարավորությունները, բնական ռեսուրսները կառուցեց ժամանակակից բանակ, օգտվելով Թուրքիայի ուղղակի աջակցությունից։ Հարցը քաջության, մարտիկների նվիրվածության մեջ չէր։ Այո, սա շատ մեծ դժբախտություն է, որի հետևանքները մինչ օրս կան գերության մեջ գտնվողներ, անհետ կորածներ, սրանք պատերազմի հետևանքներն են, ասել է նախագահը և հավելել, թե հասարակությունն ու հատկապես քաղաքական գործիչները, որոնք պատասխանատու են, անկեղծ նստեն, քննարկեն, թե ինչ եղավ։ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական պատանների շուտափույթ և անվերապահ հայրենադարձման հարցն է քննարկել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Հայաստանում Շվեդիայի դեսպան Պատրիկ Սվենսոնի հետ։ Հաստելով երկողմ և բազմակողմ ձևաչափերում հայ-շվեդական հարաբերությունների զարգացման դրական դինամիկան, նախարարը նաև շեշտել է ադրբեջանական վերահսկողության տակ անցած Արցախի տարածքներում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության պահպանման կարևորությունը։ Հարավային Կովկասի տարածաշրջանում աշխարհ քաղաքական գայունության և անվտանգության ապահովում առաջնահերթ խնդիր է Մոսկվայի համար։ Ամենշաբաթյա ճեպազրույցի ընթացքում ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Խոսելով Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարների հանդիպման մասին, Զախարովան նշել է. Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարները քննարկել են 3+3 ձևաչափ ստեղծելու նախաձեռնությունը, 3 հարավկովկասյան երկրներ և մեծ հարևաններ՝ Ռուսաստան, Թուրքիա և Իրան։ «Մեր իրանցի ընկերները դրական են վերաբերվում այս նախաձեռնության», ասել է Զախարովան։
Americai Haidat în Haznachumba Koch Arel Miețel Nangneri Senati Evnerka Tsutishneri Palati Aranskain Haznajovnerin, Irakanasnel Congresiv Veraskovucian, Irens Partakanuciunere, Petkartu Harucian, Ev Harakis Giratestuciunere, Nekatmap, Eta Kanucian Mijotsov, Kafat Haestani, Ev Arcahihet, Haraberitunerum, Kakanucian, Hamakar Kainza Hohmanhet, Haikakan Kazmaker Putsunen, Amaknere Warkel Senati Artakin, Haraberitunere, Haznajovina Haga, Bob Menendezin, Nerka Tsutishneri Palati Artakin, Haraberitunere, Haznajovina Հագա գրեկ միքսին և հանձնաժողովի հիմնական անդամներին։ Սկսվել է Ադրբեջանում օտարերկրյա դիվանագիտական կորպուսի մամուլի կցորդների այցը Շուշի քաղաք։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտնում է, թե այցի ընթացքում Ադրբեջանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների աշխատակիցները կկարողանան ծանոթանալ վերակառուցման աշխատանքներին, ինչպես նաև այցելել քաղաքի տեսարժան վայրեր։ Իսրայելական առաջատար 2F-35 անտեսանելի կործանիչ մշտապես տեղակայվել է Ադրբեջանում։ Այդ մասին վկայ է կոչելով Իսրայելի բարձրաստիճան աղբյուրներին հայտնում է բրիտանական արաբալեզու Էլաֆ լրատվական կայքը։ F-5-ը Stealth տեխնոլոգիայով ամերիկյան արտադրության 5-րդ սերնդի բազմաթիրախային կործանիչ է, շատ ավելի բարդ, քան որևէ օթանա, որն ունի Իրանը կամ Ադրբեջանը։ Կայքի աղբյուրը հայտնել է, որ Իսրայելը պատրաստ է օթային աջակցություն ցուցաբերել Ադրբեջանի և Իրանի միջև հակամարտության առաջացման դեպքում և որ անհրաժեշտության դեպքում ավելի շատ կործանիչներ կարող են ուղարկվել Ադրբեջանը։ Թուրքիան դիմել է Միացյալ Նահանգներին 40 միավոր F-16 կործանիչ գնելու, ինչպես նաև իր ունեցած մոտ 80 ամերիկյան կործանիչներն արդիականացնելու համար։ Ռոյթերզի փոխանցմամբ գործարքը գնահատվում է միլիարդավոր դոլարներ, սակայն դեռ ուսումնասիրվում է Պետքարտուղարության և Պենտագոնի կողմից։ Դրանց հնարավոր հաստատումից հետո էլ գործարքը կարող է արգելափակել Կոնգրեսը։ Հանրապետականներն ու դեմոկրատները կոչ են անում Միացյալ Նահանգների վարչակազմին ճնշում գործադրել Անկարայի վրա, կապված ռուսական S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի գնման հետ։ Մահացել է ուկրաինացի պատգամավոր հայոց ցեղասպանության ճանաչման մասին որոշման նախագծի հեղինակ Անտոն Պոլյակովը։ Պոլյակովին անգիտակից գտել էին տաքսու մեջ գիշերվա կեսին։ Դեպքի վայր ժամանած բժիշկները փորձել են վերակենդանացնել պատգամավորին, բայց դա նրանց չի հաջողվել։ Նա մահացել է սրտի արյունատար անոթների սուր անբավարարությունից, սրտի սուր իշեմի հիվանդությունից։ Ժողովրդի ծառայ կուսակցությունից պատգամավոր Անտոն Պոլյակովը 2 տարի առաջ դարձել էր հայ ժողովրդի ցեղասպանության ճանաչման մասին որոշման նախագծի հեղինակ։ Նա նաև ակտիվ դիրքորոշում էր արտահայտում Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ։ Պաշտպանության նախկին փոխնախարար Նորքի զինված խմբի գործով մեղադրվող Վան Շիրխանյանի նկատմամբ միջգերատեսչական բժշկական հանձնաժողովային փորձաքննություն կնշանակվի։ Այդպիսի որոշում այսօր կայացրել է Երևանի ընդհանուր ավազության դատանի դատավոր Մեսրոպ Մակյանը։ Շիրխանյանը դեռ օգոստոս ամսին գլխուղեղի կաթված էր ստացել և չէր կարողանում ներկայանալ դատական նիստերին, իսկ դատական հաջորդ նիստը տեղի կունենա այն ժամանակ, երբ պարզ կլինի փորձաքննության եզրակացությունը։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը առանձնապես խոշոր չափերի գույքային վնասարարության դեպք է բացահայտել։ Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը պայմանագիր է կնքել տնտեսվարող սուբյեկտի հետ այս տարվա ապրիլից օգոստոս բռնի տեղահանվածներին հյուրատներում տեղավորելու համար։ Փաստաթղթերում կեղծ տվյալներ են ներկայացրել և 6 միլիոն դրամի վնաս հասցրել։ Քրեական օրենսգրքի 2 հոդվածներով գործը հարուցվել։ Քրեական մի գործ էլ Ծաղկաձորի քաղաքապետի դեմ է հարուցվել։ Քրեական ոստիկանությունը պարզել է, որ 2018 թվականին Ծաղկաձորի քաղաքապետը խախտել է հողային օրենսգրքի դրույթները, կես հեկտար հողամասը 23 միլիոն դրամով օտարել մի ընկերության, այնինչ հանգստի համար նախատեսված հատուկ պահպանվող հողամասի շուկայական արժեքը եղել է 90 միլիոն դրամ։ Համայնքին պատճառվել է առանձնապես խոշոր չափերի 66 միլիոն դրամի վնաս։ Նմանատիպ մեկ այլ դրվագով էլ վնասը 8.5 միլիոն դրամ է կազմել։ Ծաղկաձորում մի խաղատուն էլ Մանկի հողի վրա ավտոկայանատեղի է կառուցել, իսկ քաղաքապետը ոչինչ չի ձեռնարկել։ Նշենք, որ Ծաղկաձորի քաղաքապետի լիազորություններն ավարտվում են այս տարվա նոյեմբերին։ Պետությունն ամեն ինչ անում է և շարունակելու է անել ամեն ինչ մեր քաղաքացիներին պատվաստանյութ ապահովելու համար, այս մասին Facebook-յան իր էջում գրել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Կորոնավիրուսից ունենք 33 մահ, պատվաստվենք, որ փրկենք մարդկանց կյանքեր, պատվաստվենք, որ վերջ դնենք համավարակին, գրել է Ավանեսյանը։
Խաղաղության Նոբելյան մրցանակը 2021 թվականի համար շնորվել է Նովայե գազետա թերթի գլխավոր խմբագիր Դմիտրի Մուրատովին և Ֆիլիպինյան ծագմամբ ամերիկացի լրագրող Մարիա Ռեսային։ Ինչպես ասվում է մրցանակի Twitter-յան հաղորդագրության մեջ, նրանց առանձնացրել են կարծիքի արտահայտման ազատության պաշտպանության ուղված իրենց ջանքերի համար, որը ժողովրդավարության և ամուր խաղաղության նախադրյալն է։